Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Աշխատանքներում ներառված են ինչպես հուշահամալիրը ամբողջությամբ, այսինքն բոլոր նյութերը, այս պահին 3 նյութերն ենք ավարտել։ Առաջին փուլով նաև թանգարանի տանիքների, որովհետև այստեղ էլ ունեինք ջրի հեռացման խնդիրներ և արևմտյան մասնաշենքի տանիքները ավարտել։ Այնտեղ հուշապատի ջրահեռացման հիմքերի ամրացման խնդիրներ ունեինք և ընդհանուր տարածքի ռոռոկման համակարգի։ Այսինքն մինչև ջուրը հասնում է նորոգման նախագիծը ամբողջի համար է։ Նորոգման նախագիծը ամբողջի համար է, ավարտը նախատեսված է պայմանագրի 28 թվականի դեկտեմբերին։ Այսինքն ի սկզբանե էլ նախատեսված է, որ փուլային տարբերակով։ Այո, և հաշվի առնելով ապրիլի 24-ին ընդառաջ մարդկային մեծ հոսքը, մենք այնպես ենք աշխատանքները կազմակերպել, որ յուրաքանչյուր փուլով ամփոփում ունենանք մինչև այդ ուրեմն արարողությունները։ Հիմա այս պահին սկզբում կառաջարկեմ տանիքի հատվածը նայենք, որ Բայց դեռ չենք արել տանիքը, չէ՞։ Արևմտյան մասնաշենքը կարելի է ասել, որ ամբողջությամբ ավարտին է մոտեցել, մնացել է միայն ծածկույթը այստեղ։ Այսինքն այս փուլում բուն հուշարձանը չի միայն ներառված։ Ոչ, միայն բուն հուշարձանը չի, ամբողջ տարածքի հետ կապված աշխատանքներն են, հիմա այստեղ նաև կապալառու ընկերությունը և նախագծող թիմը, ընդ որում նախագծող թիմի մեջ հենց Ծիծեռնակաբերդի հուշահամալիրի հեղինակներից պարոն Քալաշյանն է ներգրավված։ Շինարարական ընկերություն Պիտեքն է, պարոն Քալաշյանը նախագծող թիմի անդամներն են և մեր շինարարական Այսինքն ընդհանուր քանի փուլ է մեր նորոգումը նախատեսված։ Կարծում եմ Հիմնանորոգումը, չէ՞։ Այո, գիտեք, այս առաջի փուլը ամենակարևորն է, որտեղ աշխատանքի տեխնոլոգիան է հստակեցվել։ Այստեղ մնացել է այս կանաչ ծածկույթի անելը և ամբողջությամբ փոխվել են այստեղ ջրահեռացման աշխատանքներն են արվել, այս Այսինքն պատրաստագործնականում է սա լինելու, Այո, սա լինելու նախագծով նախատեսված և մնացյալ աշխատանքները սա արևմտյան մասնաշենքն է, տանիքի մասով։ Այսինքն առաջիկա շաբաթվա մեջ էս Սա 1-2 օրվա հարկ է։ Հա, իհարկե մոտեցեք։ Ավելի այդպես Այսինքն ես ինչքան գիտեմ, նաև խորհուրդ է գործում, չէ՞, այսինքն Այո, ճարտարապետական գիտամեթոդական խորհուրդ ունենք, որտեղ և մեր պետք է ասեմ, որ ես էլ ամեն շաբաթ այցելել եմ ճարտարապետների պալատի նախագահներին ընկերակցելով և իհարկե նախագծողների հետ միասին մասնագիտական նաև լայն քննարկումներ են պարբերաբար արվում, սկսած օրինակ քարի ընտրությունից հիմա որ մոտենանք նյութերին, մի քանի քարի տարբերակներ են բերվել և գիտամեթոդական խորհրդով, մասնագիտական քննարկումներով որոշվել է, թե Այսինքն որ քարը քարի ընտրությունը օգտագործել։ եղել է Այո, Գիտամեթոդականի այո, ցանկացած բան անցել և է վստահ ենք, որ մասնագիտական լավագույն քննարկում։ Այո։ Հիմա լավագույն տարբերակն ենք որ ընտրել մոտենանք, հնարավոր։ պարոն վարչապետ, կարծում եմ ավելի Հիմա ուզում եմ հասկանամ ներառյալ այս տարածքները Այո, սա ամբողջը նախագծի մեջ է, արվելու է։ ամբողջը հիմնանորոգման տրամաբանության մեջ է։ Այո, այո։ Եվ ինչպես նշեցի, պարոն Ինքը Քալաշյանը ներողություն, քանի որ խոսել ենք մի քանի անգամ աշխատանքային մակարդակով, որովհետև ինքը կարա թվա, թե նյութերը տենց շատ մեծ ծավալ չունեն, բայց այդ թվում նաև որ գիտամեթոդական ուղեկցությամբ է արվում, բայց մյուս կողմից էլ վերջին անգամ երբ է Նորոգում չի եղել։ Այսինքն շինարարության օրից Մույթերը նորոգում չի եղել։ 65 թվից, այսինքն Այո, քանի 60 տարի։ 60 տարի, ու 60 տարի ոչ չի նորոգվել, եւ դրա համար էլ, այսինքն առանձնահատուկ Այո։ Ջրամեկուսացման խնդիր առաջացել։ Եվ հիմա որ մոտենանք հուշահամալիրին, Ասցեք մույթերից մեկի մեջ մի տոննա մենակ տոննայից բետոն։ ավել Մեկ տոննա 5, ես կներկայացնեմ, եթե Իրականում վիճակը շատ ավելի լուրջ Բայց հիմա նախ արձանագրենք, որ ապրիլի 24-ի արարողությունների համար ամեն ինչ պատրաստ է, Ամեն չէ՞ ինչ որ ոչ մի կիսատ բան։ Տեսարանը ավելի քան վկայում Չէ, հեսա կգնանք կտեսնենք, բայց չէ, արձանագրենք, որ այս փուլում, Այո, այո, բայց նաև արձանագրենք, որ հիմա առաջիկայում Այո, գործնականում ապրիլի 24-ից հետո, այո, ապրիլի 26-ին պայմանական շարունակվելու են աշխատանքները։ Այո։ Դե մենք պլանավորում ենք եւս մի փուլ քննարկել։ Հա, ճիշտ է։ Հա, հա, Հաշվի առնելով այս մեր Արարողություններից դուրս, արարողություններից դուրս, այո, որ պետական արարողակարգային միջոցառումները տեղի ունենան եւ դե այս պահին էլ տեսնում եք նկատի ունեմ, որ առաջիկա մինչեւ 28 ասցի, 27 թե 28։ 28 թվականի Մինչեւ 28 թվականը սենց փուլ-փուլ ամբողջությամբ հիմնանորոգումը կայանալու է։ Եվ զուգահեռաբար տեսնում եք, որ բավականին արդեն մարդկանց մեջ շարժ այս օրերին էլ կա եւ հուշահամալիրն էլ, թանգարանն էլ ամբողջությամբ ամեն րոպե աշխատում է։ Եվ նաև այստեղ Այսինքն տանիք այդտեղ բանի կաթելու բանի խնդիր ուներ, այո, Այո, խոնավության ներթափանցման Ընդ որում, պարոն վարչապետ, կային խնդիրներ, որ ակնհայտորեն հենց շենքի շինարարությունից ի վեր ձևավորված էին օդափոխության համակարգի հետ կապված, օրինակ, երբեք նորմալ չի աշխատել, եւ մենք նաև ֆունդամենտալ այդ հարցերին ենք անդրադառնում։ Իրականում այստեղ առաջին 3 մույթերը ընտրվել են որպես ամենավատ վիճակում գտնվող Հա, այդ էլ է կարևոր, որ ընտրվել է հենց որ մույթերից սկսել, չէ՞։ Հետազոտվել է, որոնք են ամենավատ վիճակում գտնվում։ Հարավային 3 մույթ։ Եվ որովհետև կար մասնագիտական քննարկում նաև, արդյոք մույթը ամբողջությամբ պետք է սալերը առանձնացվեն, թե կարելի է մասնակի որոշները հեռացնել և հետ տեղադրել, բայց այդ Կներեք, լավ չհասկացա։ Նայեք, մույթի վրա տարբեր սալեր են, չէ՞, և նախնական փուլերում կար խոսակցություն, որ գուցե ոչ թե բոլոր սալերին է պետք ձեռք տալ, այլ որոշ վնասվածքները հեռացնել, հետո Ամենից բայց պետք է ֆունդամենտալ։ Նայեք, Հատ ընդհանուր տեսարանը ցույց տանք, էլի։ Արդեն տեսնում եք այս հատվածում։ Իհարկե քարի երանգի որոշակի տարբերություն կա, բայց դա անխուսափելի չէ։ Դա ժամանակի Այսինքն իր քարերն են մաքրած վիճակում, թե փոխված է։ Փոխված է, ամբողջությամբ փոխված է, Քարերը ամբողջությամբ։ Երեք կողմը, ներսի կողմը փոխված չի, պարոն վարչապետ։ Կամ դե այդպես էլ պլանավորված էր մասնագիտական բանով, ինքը երեք կողմից է։ Լավ է կերեք։ Լավ է։ Մեր դասարանների հետ կնկարվեք։ Իհարկե։ Ո՞ր դպրոցն է։ Հա? 121։ 123։ 123, հա։ Լավ է կերեք։ Գնացեք երեխեք։ Դե մի մասը էլ էս կողմը կա։ Ահա, այդ էս Հիմա էլ շատ է։ Նկարվում է, կարելի է Ծիծեռնակաբերդի ուղղությամբ կանգնենք, հա, ավելի Երեխեք, սենց էսպես կանգնենք։ Դուք էլ գնացեք անում։ Դուք էլ կանգնեք, դուք էլ կանգնեք։ Քիչ հետ կգաք, քիչ հետ։ Հետ կգաք։ Գնա, Չեմ գնում։ Դու առաջի։ Դե շատ է։ Որ դասարանն է։ Պարոն Սևակյան, 4-ի Բ դասարանը։ Իմ տարբերությունը ավելի քան ակնհայտ երևում է։ Այստեղ կարող եք տեսնել ինչ աստիճանի վնասվածություն է։ Եվ նաև օրինակ Հիմա ճիշտ ենք, հա։ Չէ, այս Հա, ձեր տված չի։ Այ, հա, պարոն Փաշինյան։ Այս կողքը նայեք, քարերի վիճակ է։ Կոտրած է, բոլորը կոտրած, ճաքած։ Հետո բանից քայքայված Քայքայված դուրս է գացել։ Այստեղ կողքից։ Բազալտ, այս քարը։ Մի վայրկյան նայեք, եղեք քարը դուրս է գացել։ Հա, հա, հա։ Այդ բոլորը ջուրը մտնելու, սառելու, պրոցեսում քայքայում է գնացել։ Իսկ ներսի մակերեսը, մուտքերի ներսը, կողքերը ամբողջը աղակալված։ Ասված ցեմենտի։ Ներսը գնացել է մեջ։ Տեսեք, ստեղ Այս արդեն ավարտված։ Հիմա քանդել ենք բոլորը։ Այսինքն ես հասկանում եմ, որ ամեն ինչը խստիվ հսկողության ներքո է արվել, էլի։ Այսինքն շինարարը աշխատել է, բայց նաև Անկեղծ ասած, մի քանի անգամ եղել է, որ եղածը քանդել ենք, նորից ենք սարքել։ Պարոն վարչապետ, առանց բացառության յուրաքանչյուր քար, որ դուք տեսնում եք տեղադրված, մասնագետները եկել են, հաստատել են, որ այդ քարը կարող է դրվել և դրանից հետո դա դրվել է։ Իսկ հաշվի առնելով նախագծային լուծումներ տվել են, որ հետագայում այդ նույն ջուրը քաշելու Այո, տված են։ ավելի պաշտպանված Նպատակը դա է։ Ջրից, անձրևից։ Նպատակը դա է։ Կառուցվել է դրենաժային համակարգ, Նոր, հա։ նոր դրենաժային համակարգ, որը Չի եղել նախկինում դրենաժ։ Նախկինում եղել է։ Նախկինում եղել է, ինքը սաղր չէր, վերև էր կանգնած, հիմա նորը կառուցվել է, հինը արդեն փտած է, մենք արել ենք PVC խողովակներով, արդեն գործելու է ինքը նորմալ, մնացած մույթերը անելուց միացնելով գնալու է։ Այսինքն համակարգը ասենց Այո, այո։ Եվ այստեղ նաև աստիճանավանդակներն են փոխվել, պարոն վարչապետ, մույթերի արանքի 4 աստիճանավանդակ է, հին ու 3։ Լավ, եկեք իջնենք։ Եվ Հա, այս աստիճանները։ Այո, աստիճանավանդակները 4։ Հիմա որ աջն ու ձախը նայենք, տարբերությունը կտեսնենք։ Այդ աջի քարերի վիճակը և Սա Արամուսի բազալտ։ Արամուսի բազալտ։ Բայց քննարկվել են մի քանի տարբերակներ, ու ինչպես նշեցինք, քարն էլ է ընտրվել գիտամեթոդական խորհրդի հաստատմամբ։ Ու իրականում այսպես ընթացքում դեռ եղանակային պայմաններ են, ձմեռային սեզոն է։ Որովհետև ջրի ազդեցության չի եղել, կարիք չի Ջրազում հավաքալու, այ ինչ վիճակում է մեծ։ Սերը միտը մաքրեցին, վերջացավ, Իրականում ջրի հոսք չի։ փաստորեն, երբ որ այդ սալերը կայացվեցին, պարզ դարձավ, որ ներսում ահագին խոռոչներ են, բայց ավելի ճիշտ է Ուրեմն առաջին մուտքի վրա կատարվել է հիդրոմեկուսացում, մապեկ թիքսոտրոպիկ նյութով, դրանից հետո Ներսի բետոնը մեկուսացվել է։ Այո, երեք կողմից մեկուսացվել է, հետո խոռոչներ ա բացվել, 50-ից 70 սանտիմետր, 12 մմ հաստությամբ, ու սրսկել ենք մապեի ստաբիլ ցեն նյութով։ Սրա վրա գնացել է 1570 կիլոգրամ, սրա վրա 460 տարբերությունը։ Սրա վրա 760։ Քայքայվածի փոխարեն։ Խորոշն էր այն եղել։ Դեք ջրի հետ, 60 տարվա ընթացքում։ Եվ ինքը իրականում արևահողակի մի օր ինչ-որ մի բացի սալից լուրջ։ Իսկ մեր պլանը ո՞րն է։ Ներսի քարերը չենք փոխել։ Ներսի քարերին դեռ չենք տալիս, ըստ նախագծի։ Նախագծի ներսի քարը ուղղակի մաս չունեցել եւ ոչ։ Ահակալման խնդիրներ են ոնց։ Հենց մեջքի երկուսացում որ անենք, հասկացա, ինքը ժամանակի ընթացքում դուրս կգա։ Բացի դա, այսինքն որ ներսի ջուր չի կպնում իրան, ինքը արդեն բացի դա մշակվելու է քիմիական նյութերով եւ հիդրոմեկուսացնող նյութ են քսելու վրան, որը չի երևա։ Թափանցիկ է եւ գույն չունի։ Այդ բոլոր լուծումները մանրամասն քննարկված են, ու այս երեք նյութը կարևոր է, որ դրանք նաև փորձարկվեցին վարչապետ, այսինքն հիմա մենք այս երեք նյութերի նաև երեք աստիճանների քարերը լրիվ 4 աստիճան։ 4 Դե շովերը մշակվելու է, խոնավությունը դուրս գալուց հետո Շքախատոք հիմա թողվել է։ Այո, ժգուտ է մտցվելու, հետո հերմետիկով փակվելու է։ Նույնը մույթերի շովերը։ Իսկ մենք դեռ աշխատանք մինչև շաբաթ ենք։ Մենք հիմնականում ունենք բարեկարգման տարածք։ Չէ, այստեղ։ Այստեղ չէ, մենք խոսել ենք, այստեղ սովորական ամենօրյա կմաքրվի, մի աշխատանքներ են եւ շինարարական աշխատանք չունենք, վարչապետ, ապրիլ 24-ին ընդառաջ այս աստիճանավանդակները նույնպես փոխվել են մույթերի արանքի եւ նաեւ սա։ Բայց հիմա այստեղ օրինակ հետագայում դեռ քանի մնացորդն են։ Հատակի մասին։ Հատակի մասին էլ դեռ չեն։ Չէ, սա մաքրվել է, ձեռքերով Այսպես ասած շլիֆովկա Եթե կոտրած քար կա կփոխենք, եթե չէ, դա արգի մի հատ քիմիական նյութով կմաքրենք։ Էս էլ է, չէ, ջրի քայքայման։ Այո, այո։ Բացի կոտրված քարերը, պարոն Քարաշյան, այս մի ռյադը ամբողջությամբ փոխում է, դրանք բոլորը։ Մի շարքը։ Էս հետևին, Այո, հա, այո։ հա, Դա կանենք ամենավերջում։ Այսինքն նախագիծը եւ այլն մասնագիտական բոլոր բաներով անցել է եւ այսինքն Եվ ամեն փուլում ենք քննարկում, այնպես չէ, որ մի իսկ անգամ ումից ովքեր են Դե այդտեղ ներգրաված են մեր վերականգնող ճարտարապետները, ոլորտի մասնագետներ, ովքեր ընդհանուր առմամբ հուշարձանների մասով որոշումներ են կայացնում, որտեղ մեր Այսինքն հուշարձանների պահպանման եւ վերականգնման ընդհանուր տրամաբանության մեջ են։ Այս տեսեք ինչ վիճակում է ձեր չտված մույթը։ Սա հին իր վիճակ։ Փոխենք ամեն այնպես Ասենք նոր գործարան բացելու պլանավորված է հանգարցակած, մենք այստեղ ծաղիկներ պիտի տնկենք եւ այլն, այդ բոլորը նախատեսված է եւ Բայց ընդհանուր առմամբ հուշարձանը պատրաստ է եւ ապրիլի 24-ի եւ ընդհանրապես առաջիկա Եվ վարքային այստեղ հատակները ինչպես նշեցին, Բայց հիմա ուզում եմ հասկանամ, այս հատվածներն էլ են Այո, անդրադարձ, ամբողջը մի թանգարան ներառյալ պատը ամբողջը անդրադառնալու ենք եւ հաստատված խորհրդով անցած ճարտարապետների նախագծով Այո, ամբողջը այո, իրականացվում է։ ամբողջի մեջ դա ներառված է եւ Մենք քանիսն ենք։ Պարոն վարչապետ, նաև հուշապատի մասին նախ այդտեղ հուշապատի կողքը չկար ճանապարհ, այսինքն ճանապարհը ավարտվում էր հենց առաջին հատվածին, դա Շարունակվել է Եվ հիմքերի ջրամեկուսացումը, կներկայացնեք աշխատանքը։ կառուցվել է արահետը եւ բենտոնիտային կավով հիմքերը լցրել են, որ խոնավություն չքաշի, դրա վրայից բազալտի շերտ ենք անելու։ Ինչ է մտածում, այս հատվածը չի եղել, հա։ Եղել է մի հատը, այն մի ստուպենկեն ա եղել։ Հա, հիմա տարել ենք ընդհանուր արահետին միացված։ Այս պատի վրա գիտեք ինչ է։ Բնականաբար նույնպես Սրսկման աշխատանք։ Այցելության ժամանակ այստեղ էլ այցելություն լինում, բայց այնտեղ ավարտվում էր այս արահետը։ Եվ շարունակվում։ Առաջիկա շաբաթվա ընթացքում դա էլ ոռոգման համակարգը վերջնական փորձարկում է ձմեռվա և այս անձրևային սեզոնից հետո։ Այս ջրերը բանա մաքրել են դրանից, հա, թե Հա, սա ջրել են, հա, այս կանաչները որ ջրում են, այս համակարգը որ միացնում են։ Վերջը ոչ մի խնդիր չունենք։ Ապրիլի 24-ին ընդառաջ ընդհանրապես ոչ մի խնդիր չունենք։ Վարչապետ, մենք այդպես պլանավորել էինք, որ ապրիլի 24-ին ընդառաջ այս թվի աշխատանքները ամփոփված լինեն, որ անհարմարություն չլինի այդ մարդային հոսքի ժամանակ։ Առաջիկա Այսինքն չկա սենց։ Սա ընդհանրապես չի եղել, սա արվել է, հիմա սրանց երկու կողմով ծաղիկներ կլինեն, արդեն ապրիլի 24-ի ընդառաջ և կանաչապատումն էլ ավարտելու վստահության պատրաստ կլինենք։ Այստեղ լուսավորությունը և այլն բոլոր աշխատանքները պլանավորված են, մենք շաբաթվա մեջ քաղաքապետարանի գործընկերների բանակցում հարցեր կա, որ իրենց ուրեմն մասնակցությամբ են այստեղ արվում և որպես սերտ աշխատանք։ Տեսնում եք, որ անընդհատ մարդիկ են գալիս, գնում և բոլոր օրերին էլ եկել։ Այսինքն ենթադրում եմ ուրեմն, որ հունիսից կշարունակվի։ Ես կարծում եմ ամենայն հավանականությամբ մենք հիմա մի հատ էլ ևս մի քննարկում կանենք, չնայած նախորդ շաբաթ այստեղ գիտամեթոդական խորհուրդը եկել է և արտագնա նիստ արվել, հենց տեղում նայել է, բայց մի հատ էլ լրացուցիչ կքննարկենք, կհաստատենք, որ այդ բոլոր լուծումներով շարունակում են և աշխատանքները ըստ էության էլի այնպես կպլանավորենք, որ դա մինչև մյուս ապրիլի 24-ը ամփոփվի, այսինքն այդ տրամաբանությամբ աշխատանքները մոտենում և արդեն այդ ժամկետներում։ Այսինքն մենք ապրիլի 24 չենք ունենա, որ շինարարության վիճակում չենք ունենա։ Եվ ի սկզբանե տենց է Այո, պլանավորված, այդպես ենք որտեվ աշխատանքի ծավալը ինքը մի տարուց ակնհայտորեն մեծ է, դրա համար փուլերով ապրիլի 24-ին մոտեցող ժամանակահատվածում մի փուլը ավարտվում է, հաջորդ շրջանում սկսում է, հետո հաջորդ ապրիլի 24-ի մեկնարկին էլի ավարտվում է։ Առաջ մեկը։ Առաջի տարին էլ այդպես ըստ էության եղավ, որտեղ պայմանագիր ստորագրվեց դեկտեմբերի վերջին, մենք նախնական ուսումնասիրությունների հիմա 25 թվականի առաջին կտակում և Բայց 25 թվականին արվել է ինչ-որ շինարարություն։ Մենք հիմա որ սա ավարտվում է, 25-ի ըստ էության ընթացքում 25-ի մեկնարկի, 25-ի Դե, ամռանից նախապատրաստական աշխատանքներ են եղել հենց։ Երեխեք, բայց ուշանում եմ, ես միջոցառում ունեմ, գիտեք, կներեք, Յուրի Շառիկը։ Պարոն Սևակի դպրոցն էր, չէ՞։ Կներեք, ուղղակի կուշանամ, սպասում են մարդիկ, էլի չշտացնեք։